Ողջույն բոլորին, ողջույն Էդգար ջան, շնորհակալություն որ եկար հյուր, ներկասնեմ ես մեր այսօրվա հյուրին, Էդգար Կարապետյանը, գրել եմ, որ չմոռանամ, որտեվ իմ դանդաղ մտածելակերպի համար այդպես ոնց որ երկարը, կարևորը իմ շատ լավ գործընկեր, թվային տրանսֆորմացիաների մասնագետ, գիտակ, Galaxy ընկերությունների խմբի ստրատեգիայի եւ ինովացիաների տնօրեն Էդգար Կարապետյան, ողջույն Էդգար ջան։ Ողջույն Արտակ ջան։ Շնորհակալություն, որ ժամանակ գտար մասնակցես մեր այս Zoom Room Talk Show-ին, ու ոնց որ միանգամից օգտվելով իմ հարցազրույցավարի դիրքից, ուզում եմ անցնել առաջին ու ամենակարևոր հարցին, որի շուրջ որ այսօր մենք երևի զրույց ենք, հա, ինչա թվային տրանսֆորմացիան։ Սենց մենք անընդհատ խոսում ենք դրա մասին, բայց իմ կարծիքով մեր պատկերացումները շատ կորդինալ տարբեր են, որովհետև այն մարդիկ, ովքեր որ հենց թվային տեխնոլոգիաների մեջ են, թվային տրանսֆորմացիաների մեջ են, իրանք դա այլ բան են պատկերացնում, սովորական մարդիկ, սովորական բիզնեսներն այլ բան են պատկերացնում։ Արի խոսանք, սկսենք այդ definition-ից, հա, ինչ է թվային տրանսֆորմացիան։ Եկեք տարանջատենք թվային տրանսֆորմացիա հասկացությունը մեր առօրյայում եւ բիզնեսում։ Եթե խոսում ենք մեր առօրյայում թվային տրանսֆորմացիայի մասին, ապա դա մեր առօրյա կյանք մուտքն է թվային տեխնոլոգիաների, այսինքն application-ների, ոչ ֆիզիկական աշխարհի տեխնոլոգիաների։ Դա մեր ամենօրյա գործունեության արդյունքում մենք իրականացնում ենք որոշակի գործառույթներ, որոնք որ տեղի ունենում թվային աշխարհում։ Մենք մտնում ենք Facebook, Instagram, post-եր ենք անում, podcast-ներ ենք անում, podcast-ներ ենք լսում։ Հետավար ինչը տեղի ունենում ոչ թե իրական կյանքում, ոնց որ 15-20 տարի առաջ դու պիտի թատրոն գնայիր կամ պիտի գնայիր ինչ-որ մի տեղ, որ նայիր ինչ-որ բան, այլ թվային device-ներով, թվային տեխնոլոգիաների միջոցով։ Այսինքն, այդ ամեն ինչի արդյունքում մեր կյանքի էական մասն է դառել թվային տեխնոլոգիան։ Մենք լիքը գործողություններ անում ենք ոչ թե ֆիզիկական աշխարհում, այլ թվային աշխարհում։ Հենց դա թվային տրանսֆորմացիայի մուտքն է մեր աշխարհ, այսինքն մեր կյանքում անցում է կատարվում դեպի թվային տեխնոլոգիաներ։ Նույնը բիզնեսին է վերաբերվում, թվային տրանսֆորմացիա բիզնեսում նշանակում է, երբ որ թվային տեխնոլոգիաները մտնում են բիզնեսի կյանք եւ վերափոխում են բիզնեսի գործունեության սկզբունքները, մոտեցումները եւ գործընթացները։ Դա պարզ ներկայացում է։ Եթե խոսենք թվային տրանսֆորմացիայի բնույթից, ապա դա բիզնեսի տեսանկյունից, ապա դա բիզնեսի տրանսֆորմացիա է, որը որ նոր չէ պատմական կտրվածքով բիզնեսի համար։ Եթե մենք նայում ենք, ապա ըստ թվային տրանսֆորմացիան դա բիզնեսի աշխարհում, հա, ինդուստրիալ աշխարհում դա 4-րդ տրանսֆորմացիան է բիզնեսի։ Միջև այդ, հա, ասենք 1800-ական թվականներին տեղի ունեցել մեխանիկական տրանսֆորմացիա, երբ որ հայտնվեցին առաջին այդ գոլոշիով աշխատող մեքենաները, բառավի մաշինի, դա բերեց ինդուստրիալիզացիայի զարկի, հա, տեղի ունեցան մանուֆակտուրաների կտրուկաճը, տրանսպորտային միջոցների կտրուկաճը, նույն գնացքների եւ շոկեքարշիով աշխատող այլ մեխանիզմների։ Երկրորդ տրանսֆորմացիան համարվում է, երբ որ էլեկտրական էներգիան մտավ մարդկանց կյանք եւ մտավ բիզնես, որի արդյունքում տեղի ունեցավ երկրորդ ինդուստրիալ հեղափոխությունը, այսինքն սկսեցին հոսկային գծեր աշխատել, մեխանիկացվել որոշակի աշխատանք, հա, հայտնի են Չարլի Չապլինի ֆիլմը, հա, որտեղ ինքը փորձում է արագ-արագ ձգել, հա, իր բանի կանվեյերի վրա սարքերը, կամ նույն Հենրի Ֆորդի, հա, ստեղծած կանվեյերը, որ առաջի սերիական մեքենաները սկսեց թողարկել, դա հենց ինդուստրիալիզացիայի արդյունք է։ Երրորդ ինդուստրիալ հեղափոխությունը տեղի ունեցավ, երբ որ հայտնվեցին համակարգիչները, այսինքն սկսեց արդեն բիզնեսի ավտոմատացում։ Լիքը պրոցեսներ սկսեցին իրականացվել ոչ թե ֆիզիկական աշխարհում, այլ հենց թվայնացման բնագավառում, այսինքն կոպիտ ասած, առաջ են չոտկերներով էին հաշվում, ֆինանսիստները սկսեցին կալկուլատորով հաշվել, կամ պրիմիտիվ գործընթացները սկսեց համակարգիչ անել իր կողմից, հա, այսինքն այդ գործընթացները սկսեցին որոշակիորեն ավտոմատացվել։ Եվ վերջապես հիմա 4-րդ, այսպես կոչված ինդուստրիալ հեղափոխությունը, դա երբ որ մենք արդեն մեր կյանքն է մտնում ինտերնետը, եւ առանց ինտերնետի մենք չենք պատկերացնում ոչ մեր կյանքը, ոչ էլ մեր բիզնեսը։
Այսինքն տեխնոլոգիական այս հեղափոխությունների, ասենց ասած, հիմա 4-րդ ալիքն է ու այս թվային տրանսֆորմացիան, այդ տեխնոլոգիական հեղափոխությունների այդ 4-րդ ալիքի ոնց որ բանն է, ներկայացուցիչը, կտորը։ Այո։ Հա։ Եթե նայում ենք դրես, ապա մի բան էլ հավելեմ, եթե նայում ենք թե ինչ բիզնեսներ են այդ ընթացքում զարգացել, եթե նայում ենք օրինակ 1910 թվականին օրինակ, հա, Ամերիկայի խոշորագույն բիզնեսները, որոնք են եղել, հա, 10 խոշորագույն բիզնես, ապա այդ բիզնեսների մեջ մտնում են հիմնականում մետաղական ձուլարանները, հա, մետաղական ահանգավայրեր ունեցող կազմակերպությունները, նավթարդյունահանողները, հա, այսինքն ինդուստրիալ կազմակերպություններ։ Եթե նայում ենք 1950-ին արդեն, 50-60-ականներին, այդ տասնյակի մեջ արդեն սկսում է հայտնվել IBM-ը, Kodak-ը, հա, ընկերություններ, որոնք որ արդեն Dell-ը, հա, որոնք որ արդեն սկսում են տեխնիկայի հետ առնչվել։ Եթե նայում ենք այսօր top 5 կազմակերպությունները, top 5-ը դա ինտերնետ կազմակերպությունները։ Facebook, նույն Meta-ն, Google, Microsoft, հա, Amazon, Apple, ինչի՞ չէ Apple, այո, այսինքն ամբողջ top 5, նույնիսկ top 10, եթե վերցնենք, մեծ ամասնությունը դրանք այդ ինտերնետ կազմակերպություններն են։ Շատ լավ, թույն մի հատ սենց մի տեխնիկական հարց էլ, օրինակ այս թվային տրանսֆորմացիաները, օրինակ ոնց են ազդում փոքր ու միջին բիզնեսների վրա, որովհետև տեխնիկապես շատ պարզ հասարակ բան ասեմ, օրինակ նույն Facebook-ի կամ Meta-ի կամ Google-ի գովազդի կտորը հասկանալի է, օգնում է, որպեսզի այդ բիզնեսները ավելի տեսանելի լինեն իրենց հաճախորդներին, պոտենցիալ հաճախորդներին, բայց միևնույն ժամանակ օրինակ այս թվային տեխնոլոգիաների անցումը լրացուցիչ ջանք եւ լրացուցիչ մասնագիտական հմտություններ են պահանջում, որի արդյունքում օրինակ տրանսֆորմացվում է եւ մարքեթինգը, եւ բիզնես դեվելոփմենթը, եւ կոմունիկացիան, այսինքն այդ գործիքակազմը էապես փոփոխվում է, որի արդյունքում որ ասենց ճակերտավոր ասած բիզնեսների վրա լրացուցիչ ծանրաբեռնվածություն է սկսում նստել։ Այդ տեսանկյունից օրինակ ինչ լուծումներ կամ ինչ տեխնոլոգիական գործիքակազմ կարելի է օգտագործել կամ ինչ ֆրեյմվորքեր կարելի է օգտագործել, որպեսզի այդ ասենց ասած տեխնոլոգիական հեղափոխության այդ ալիքի վրա բիզնեսները մնան, բայց միևնույն ժամանակ կարողանան իրանց առկա ռեսուրսներն էլ տրանսֆորմացնել ապագային։ Ասենց բարդ հարց տվեցի, բայց սումիրվեց անելով, հավաքելով, ընդհանրացնելով, մոտեցումը հետևյալն է. Փոքր բիզնեսը ինչ պետք է անի, որպեսզի հետ չմնա այդ տեխնոլոգիական հեղափոխության ալիքներից, միևնույն ժամանակ իր ջանքերն ու ռեսուրսները կարողանա ճիշտ տեղաբաշխել։ Շատ լավ հարց է իրականում, Արտակ ջան, որովհետև մարդիկ սովորաբար գալիս են այն հանգամանքից, թե օքեյ, ես թվայնացվեմ, թե չթվայնացվեմ, այսինքն այդ հարցին եմ պատասխանում, ինձ պետք է այդ դիջիտալ տրանսֆորմացիան, թե պետք է։ Այստեղ պատասխանը իհարկե միանշանակ է, եթե քո հաճախորդը գնում է դեպի թվային աշխարհ, ապա ինքը նախընտրում է եւ իշքան սերունդները, հա, նոր սերունդները գալիս են, ավելի շատ են նրանց տեսակարգը շիրը մեծանում այն սերունդների, որոնք որ դիջիտալ նեթիվ են, հա, այսինքն իրենք ծնված են թվային տեխնոլոգիաների մեջ, կոպիտ ասա, ծնված օրվանից այդ երեխան տեսելա հեռախոս, տեսելա iPad, ինքը չի պատկերացնում իր կյանքը առանց դրանց, հա, այսինքն ներգրեցին մի հատ ռիմարկ անեմ էլի այդ մասով, ուրեմն տղայից հեռախոսի վրա parental control եմ դրել, որպիսի օրինակ ինչ որ բան բառաբարեմ, հա, սահմանափակումներ լինի, եւ ես չէի հասկանում ոնց է տեղի ունենում, որ անընդհատ այդ parental control-ը շրջանցելով ինքը կարողանում օրինակ YouTube-ում իր այդ վիդեոները նայել։ Հա, ու խնդիրը պարզվեց շատ խնդալույա, ընդամենը ինքը կարողացել էր այդ պահը հասկանալ, որ երբ որ օրինակ ինչ-որ application parental control-ի տակ է, այդ app-ը uninstall ես անում ու նորից install ես անում, ինքը դուրս է գալի parental control-ից, իրան պետք է նորից մտցնել այդ լիստի մեջ, ինքը YouTube-ը պրոստա անում, ես parental control-ի տակ, որ չկարողանա, ես դա արեցի,
Ես հետո էտի արեցի, էտի չեի ֆայմ էլ սկզբից, շատ ծանոթ իրավիճակը, այսինքն այդ քո ասած digital native-ը, ես նույնիսկ digital-ի մեջ լինելով, այդքան չեի խորացել, որ տենց լուծում հակ կա այդ խնդրի, այո, կնենց իրենք տարբերվում են, իրենք հենց թվայինի մեջ են, և իրենց առօրյա կյանքն է դա, և դու ուզես չուզես այդ generation-ը ավելի շատանում է այդ ցերունդը։ Հիմա բիզնեսի հարցը, փոքր է բիզնեսի հարցը, կայանում է նրանում, որ արդյոք դու կարող ես ադապտացվել այդ նույն ցերունդին, թե չէ։ Հա, եթե դու ուզում ես, որ քո բիզնեսը շարունակի աշխատել եւ շարունակի աճել եւ մի պահ դառնա, ոչ թե մնա փոքր կամ վերանա, այլ աճի եւ զարգանա, ապա դու այլ ընտրանք չունես, քան սկսել մտնել այդ թվային կյանք։ Հիմա շատ, այսպես ասած, ակնառու օրինակ է Wildberries-ի եւ Ozone-ի հայտնվելը հայկական շուկայում, որը որ ըստ էության պանիկա առաջացրեց տրադիցիոն այդ առևտրով զբաղվող բիզնեսների մոտ, հա, որոնք ոչ այն յարմարկայի կանգնած, հա, բիզնեսները կամ նույնիսկ խանութները սովորական փոքր, հա, որոնք որ ասացին, որ մեր շրջանառությունը կրճատվում է, ոնց է սենց հնարավոր, պետք է արգելել իրանց, հա, նույն սա այդ ռիտորիկան մոտավորապես այն էր, որ եկի կարկելենք էլեկտրակայունությունը, հա, ասենք, չգիտեմ, 10-րդ դարի, 19-րդ դարի սկզբին, ասենք, ամերիկյան քաղաքներում պրոտեստներ էին գնում, որ պետք է արգելել էլեկտրակայունությունը, ու իրանք որպես հիմնավորում վերում էին այն, որ, ասենք, մարդը կարող է այդ էլեկտրական բաներին ձեռ տա եւ հոսանքը հարվի ու մահանա, հա, ասենք, նույն թովդներն էին իրանք վերում, այդպես որ եկեք կարկելենք։ Հիմա նույնն է, սա ինչ որ մենք ասում ենք արգելեք այդ օնլայն պլատֆորմաները։ Այսինքն դա անխուսափելի է, մենք ուզենանք թե չուզենանք, դրան մի պահ մտնելու են մարդկանց կյանք, եւ եթե դու ուզում ես քո բիզնեսը շարունակի աշխատել, դու պետք է ադապտացվես։ Դու պետք է մտնես, սկսես արդեն այդ պլատֆորմաներում էլ վաճառել բացի քո ֆիզիկական տեղից, հա, եւ մի պահ կարող է դու հասկանաս, կես ընդհանրապես ֆիզիկական խանութ էլ պետք չի։ Հա, դու ամբողջությամբ անցում կատարես դեպի թվային պլատֆորմաներ, հա։ Երկրորդ ամենակարևոր էլեմենտը, որը որ բիզնեսի, հա, ադապտացիայի տեսանկյունից է, ինքը պետք է հետևի այն տրենդերին, որոնք որ հաճախորդն է ուզում։ Հիմիկվա հաճախորդը ցանկանում է այսօրը հաճախորդը, ու ցանկանում է customer experience, այլ ոչ թե ապրանք գնել, հա, այսինքն ինքը ուզում է փորձառություն ձեռք բերել, ինքը ուզում է ստանալ անհատական ծառայություն, անհատական ապրանք product, հա, եւ այս տեսանկյունից բիզնեսները պետք է փորձեն փոխել իրենց product-ները եւ դրանք սարքել ավելի անհատական, ավելի experience-ի փորձառության վրա հիմնված։ Եվ դա իրենց պետք է եւ իրենց անհրաժեշտ է, որովհետեւ իրենց հաճախորդները դա պահանջում են։ Իսկ դա ոնց անել, այ դա ենթադրում է որոշակի հենց այդ քո ասած ջանկի իրագործումը, որովհետեւ եթե դու թվային միայն գնում ես թվային պլատֆորմայի վրա, սկսում ես օրինակ Wildberries-ում կամ Ozone-ում վաճառել, այ իրանք ինչ են անում, իրանք քեզ լիքը ինֆորմացիա են տալիս, ով մտավ քո սայթը, ինչ նայեց, ինչը դուրս չեկավ, ինչն էր խնդիրը, որ էտապում ինքը դուրս թռավ քո մոտից, այսինքն այդ անալիտիկ գործիքները հասկանալ եւ կիրառելը, դա նոր ունակություն է, որը որ անհրաժեշտ է բիզնեսին, այսինքն հասկանալ քո հաճախորդին։ Եվ դա, եթե դու փոքր բիզնես ես, հա, կարող ես դա իրականացնել այդ պլատֆորմաների միջոցով կամ սոցիալական կայքերի միջոցով, հա, որտեղ որ դու տեսնում ես քո հիմնական աուդիտորիան ովքեր են, հա, ովքեր են հիմնականում քո մոտից առևտրան։ Եթե մի քիչ ավելի լայն բիզնես ես եւ հնարավորություն ունես այդ հաճախորդների տվյալները մշակել, ապա դու պետք է ունենաս արդեն CRM համակարգ, այսինքն քո սեփական տվյալների բազան, որտեղ որ դու կարող ես քո հաճախորդներին, հա, իդենտիֆիկացնել եւ այդ հաճախորդների մասին անալիտիկ տվյալ դուրս բերել։ Կներես, այդ մասով մի հատ սենց փոքր էլի հարց ռիմարկա, իսկ այդ ճանապարհային քարտեզում, որ օրինակ հասկանում ենք, որ մեր թիկունքին օրինակ marketplace-երն են շնչում, որ հասկանում ենք, որ տարբեր արտաքին դիմակայություններ կան, որոնց որ պետքա դիմակայել բիզնեսներին, հարկերից, չգիտեմ, լոկալ հարկերից, աշխատաշուկայի պրոբլեմներից եւ այլն եւ այլն,
ու այս ամեն ինչի մեջ ես օրինակ որպես մարդ, որը որ գործում ան, նաև շատ կարևոր դեր եմ տալիս եւ նշանակություն եմ տալիս ամենաառաջինը կրթական կտորին, որովհետեւ զուտ տեխնիկապես եթե բիզնեսները, բիզնեսի օուներները, որոշում կայացնողները իրանք չունեն գոնե նվազագույն պատկերացում խնդիրների եւ այդ խնդիրների լուծման գործիքակազմի մասին, ինչքան ուզում ա հետաքրքիր թույն լուծումներ առաջարկես, մեկա իրանք են իրանց հին ձևերով ասել են դե շուշուտ խոսա բանը, ասում ա գալի գլխին ավետան են կարծում, ասում ա շուշուտ խոսա, ոչխարը բարձրացավ սարը, այդ տեսանկյունից իրանք ասելու են հա հա հա, բայց դե լավ ա, ես իմ խանութով կաշխատեմ, էլի ու այդ տեսանկյունից ես ուզում եմ, որ դու այդ բիզնես օուներների կրթական կտորների մասին էլ ասես ու նաև այդ կրթության նշանակության ու կարևորության, ու այս խոսքը ոչ թե ինստիտուցիոնալ կրթության մասին, այլ խնդիրը ես ավելի շատ կասեի 360 overview-ի պատկերացումների աշխարհայացքի ընդլայնման մասին է, այդ տիպի կրթության, հա, եւ մոտավորապես օրինակ ինչ հպման կետեր են պետք այդ մարդկանց, որպեսզի իրանք աշխատեն, էլի այդ առումով, որտեվ ես գիտեմ, որ դու մի շարք նման նախաձեռնություններում ներգրավված ես եւ Մատենանա եւ Մանթաշվ Մանթաշյանց գործարների միությունն է, որտեղ որ հենց այդ կտորն է, էլի քո պատասխանը ությունների ներքո, դրա համար այդ բիզնեսների կրթական կտորի մասին կուզեմ մի քիչ էլ խոսենք։ Ես, եթե մենք խոսում ենք բիզնեսի, հա, փոքր եւ միջին բիզնեսի սեփականատերի մասին եւ իրենց գործունեության արդյունավետության բարձրացման տեսանկյունից, ապա հիմա այդ բիզնեսները ունեն շատ մեծ խնդիր, իրենք ամբողջությամբ օպերացիոն գործընթացի մեջ են մտած, հա, իրենք ավելի շատ կատարում են բաժարնիկի դեր, հա, քանի որ ամբողջ պատասխանատվություն իրենց վրա է եւ մի բան լինում է, հա, ամբողջությամբ ինքը պետք է ներգրավի այդ խնդիրը, լուծի եւ այն եւ այլ, այսինքն ինքը օպերացիոն գործընթացների մեջ թաղված է եւ ստեղ գալիս է digital transformation-ի մեկ այլ կտորը, որը որ հեշտացնում է, հա, օպերացիոն գործունեության կառավարումը, եթե դու բիզնես process-ները, հա, կարողանում ես ճիշտ ձևով թվայնացնես եւ ճիշտ ձևով կառավարես, հա, տարբեր մարդկանց վրա ճիշտ պատասխանատվություններ դնելով եւ դա ընդհանցակարգային ընթացք տալով, ապա դու կարողանում ես ճիշտ ժամանակին, հա, պրևենտիվ եղանակով, հա, լուծել խնդիրները, որոնք որ առաջանում են ընթացքում, այլ ոչ թե այն դեպքում, երբ որ արդեն վարվում է դա եւ իրապես պետք է մտնել եւ հանգցնել, հա, այդ կրակը բիզնես գործընթացի մեջ նկատում եմ, հա, այսինքն հենց այն ժամանակ, երբ որ ես խոսում եմ, հա, շատ բիզնեսների հետ, երբ որ ասում եմ, ո՞նց անեմ, որ ես գիշեր ցերեկ աշխատանքը իմ մոտ չլինի, հա, իրենք էլ են հասկանում, որ իրենք խրված են օպերացիոն գործընթացի մեջ, իսկ քանի որ նաև կա կադրային խնդիր, հա, այսինքն կա լավ կադրեր ներգրավելու, որոնք որ իրենց կոնկրետ, որպես ասած, մատից փուշ անեն, այլ ոչ թե, հա, իրենց համար լրացուցիչ խնդիր առաջացնող մարտիկ դառնան, հա, այդ տեսանկյունից միանշանակ պատասխանը դա բիզնես process-ների ներդրումն է եւ այդ բիզնես process-ների թվայնացումը։ Իսկ բայց այդ մի հատ խնդիր կա, ներողություն, այդ բիզնես process-ների ներդրումը, այդ լրացուցիչ ժամանակ, լրացուցիչ ջանք եւ լրացուցիչ ռեսուրսները անհրաժեշտ։ Հիմա եթե այդ մարդը բաժարները հանգցնելու մեջ այդ դեպքում որն այն հիմնական, ցենց ասած, ձենը, այն հիմնական ուղղությունը, այն հիմնական իմաստությունը, որը որ պետքա գա այդ մարդու վրա, չէ՞, որ այդ մարդը հենց հիմա բաժարների մեջ է ու ինքը դիտարկում այն, որ այսօր վաղ ինքը պետքա լուծի իր բիզնեսի այսօրվա հարցը եւ ոչ թե մտածի մի տարի հետոյի։ Դա այնց ստրատեգիական մտածողության բացակայությունն է իմ կարծիքով, հա, այսինքն դու մտածում ես այսօրվա մասին, կո այսօրվա խնդիրը լուծելու մասին, չմտածելով թե երկրաժամկետում դու ինչ խնդիրներ ունես եւ երկրաժամկետ կտվածքով ինչ խնդիրները քեզ պետք լուծել։ Հենց այդտեղ էլ այդ կրթական ծրագրերը, որոնք որ նշեցիր, հա, նույն մատենա, ինչի՞ ստրատեգիա եւ ինովացիաներ, հա, քանի որ առանց ստրատեգիական մտածողության
Քանի որ ինովացիան դու չես կարող մի օրում անել։ Ինովացիան դա ներդրում է, որը որ պահանջում է երկրաժամկետ կտրվածք, կտրվածքում իրագործում։ Հա, դու այսօր պետք է սկսես այդ process-ը, որ 2 տարի հետո քո մոտ այդ process-ը լինեն թվային։ Հա, դու չես կարող որոշել այսօր թվայինես եւ վաղվանից անցնել թվայնացման։ Այդ տեսանկյունից հենց այս ստրատեգիական մտածողությունը եւ կրթությունը մարդկանց ստրատեգիական մտածողության զարգացման, հա, դա հիմնական ուղղվածություններից մեկն է, որով որ ես զբաղվում եմ, այսինքն կրթական գործունեություն, քո նշված այդ, ասենք, նույն մատենայի շրջանակում կամ իմ այլ դասավանդումների շրջանակում, նույն կլապ կապիտալում կամ ասենք մանթաշանցում, հա, այսինքն այդ ամեն ինչը ինքը այդ էլեմենտար ստրատեգիական մտածողության զարգացման եւ երկարաժամկետ կտրվածքով մտածելու եւ ներկարաժամկետ ներդրումներ կատարելու թեման է։ Եթե դու ուզում ես 1 տարի հետո դուս գալ օպերացիոնից, միանշանակ դու այսօր պետք է դաժե օպերացիոն խնդիրներ ունենալով ներդնես գում, պատրաստ լինել ներդնել գումար, որպեսզի կրճատես քո մոտ օպերացիոն ծանաբեռնվածությունը։ Ես մի շատ լավ օրինակ եմ, որ ասենք շատ դեպքում ասում են, ախր թանկ է էլ այդ վայնացումը, ասում եմ առաջինը ինչ է նշանակում թանկ, եթե դու ազատում ես ժամանակ քո ընտանիքի եւ քո առօրյա կամ առողջությամբ զբաղվելու համար, ինչքան ես դու գնահատում դա, հա, գումարային տեսանկյունից։ Եվ երկրորդը, ինչ է նշանակում թանկ, եթե դու կարող ես սկսել ընդամենը 1 գործիկ, փոքր գործիկ քո մոտ ներդրելով։ Այսինքն պետք չի, որ դու ամբողջ քո գործընթացները թվայնացնես մի անգամից, հա, դա շատ վատ է իրականում, որովհետև դու այդ process-ից ուղակի տակից դուրս չես գա։ Հնարավոր է քայլ առ քայլ գնալ դրանով։ Այսինքն, օքեյ, սկսի քո մարքեթինգի թվայնացումից, հա, հիմա արդեն Instagram-ում, Facebook-ում sense տենց սկսել ես, հա, վաճառքանել կամ ինչ-որ քո product-ը առաջ տանում, հա։ Օքեյ, սկսի այդ process-ի շարունակությունը նաև թվայնացնել, հա, այսինքն քո հաճախորդային տվյալները, հա, փորձիր հավաքագրել քո հաճախորդներից, պահել դա ընդհանուր բազայի մեջ, սկսի այդ մարդկանց ծնունդը շնորհավորել, հա, սկսի որոշակի իրենց փաթեթներ առաջարկել հատուկ հաճախորդներին, ում որ դու գիտես, որ ինքը այս բնագավառից, այս ոլորտից է կամ այս տարիքային խմբից է, հա, այսինքն դու անալիտիկ սկզբթուլեր գործիքներ կիրառելով սկսի քո հաճախորդների բազան կառավարել եւ դրամադրել իրենց ավելի իրենց մոտիկ ծառայություններ։ Հետո կարելի է ներդնել task management-ի համակարգ, հա, այսինքն դու արդեն ոչ թե WhatsApp-ներով, բաներով շեֆ ես, ինչ անենք, հա, դու էլ message թողնես, բաղամ այսօր մի բան սխալանես, ասես, բայց ես քեզ sense էի ասի, ես քեզ բան չես ասես շեֆ, հա, այսինքն այդ WhatsApp-ային կառավարման ինստրումենտները, որը որ մեզ թվում է հեշտացնում է մեր կյանքը, հա, իրականում դա ռուտինայի սկիզբն է։ Եթե դու դա կարողանում ես այդ process-ը ոչ թե voice-երի, ձայնայինների կամ բաների միջոցով, այլ մտցնել որոշակի task-երի, հա, ասենք, կառավարման համակարգի մեջ, դու էականորեն հեշտացնում ես եւ կոմունիկացիան, եւ reporting-ը, որովհետեւ չեն կարող ասենք, տենց բան չես ասի, հա, այնտեղ գրած անել այս ինչ գործողությունը, միջև այս ժամկետը, հա։ Եվ դա քեզ մնում է միայն control անել, եթե մի հատ հիմնադիրը, մի հատ լավ executive assistant-ը վերցնում, ով որ կարողանում է ամեն ինչը track անի եւ ժամանակին կառավարի, հա, կամ project manager, ապա էականորեն հեշտացնում է։ Այսինքն երկու ընդհանուր գործիք ասացին, այսինքն օրինակ թվային մարքեթինգի մեխանիզմները եւ ստեղծել CRM համակարգից, կամ եթե քեզ ավելի շատ business process-ների մասով է հեշտանել, ապա սկսի օրինակ այդ նույն task-երի, հա, կառավարման էլեկտրոնային համակարգի ներդրումներից։ Ես չեմ էլ խոսում, հա, որ դա հնարավոր է application-ներ ստեղծել, դա ավելի ուշ եթե մի քիչ միգուցե նույնիսկ այս փուլում անհրաժեշտ էլեմենտ չէ։ Հա։ Ես մի հատ, ասենց ասեմ, փորձեմ օպոնենտություն անել։ Սատանայի դատա պաշտպանը լինել։ Ես իմ սեփական փորձով ասեմ, աշխատում եմ ընկերությունների հետ, բիզնեսների հետ, շատ լավ խելամիտ հասկացող բիզնեսներ են, բայց մենք ունենք մի քանի կարևոր խնդիր։ Օրինակ, CRM-ը ստեղծված, CRM համակարգն ասարկված, մեր լիդո գեներացիան ամբողջովին տեղափոխված է CRM, եւ
ամենակարևորը հետևյալ սկզբունքն է, որը որ խանգարում է մեզ եւ գործընկերներին ոնց որ այդ խնդիրները ավելի ճիշտ եւ օպերատիվ կառավարել։ Խոսքը գնում է նրա մասին, որ մենք CRM-ը եւ համակարգը եւ ընդհանուր աշխատանքը սենց ասած կարել ենք հարմարացրել ենք մեր արկա սթաֆին եւ մեր արկա ունեցած ռեսուրսներին, մարդկային ռեսուրսներին, որովհետև ունենք, օրինակ ասենք, մարդիկ, Սեթոն, Գեղամ, Համլետը, որոնք որ լավ փուկուշ անձնավորություններ են, պատասխանատու են, մեր հետ են արդեն, չգիտեմ, 10 տարի եւ ավել, բայց այդ մարդկանց ասենց ասած կոմպետենցիաները, այդ մարդկանց հնարավորությունները, գործիքակազմի տիրապետը եւ նաեւ շահերը, բավարար չի։ Նաև շահերը, այո, այդեղ ես իրականում ուղիղ չասեցի, բայց նաև կա շահերը, որտեղ իրանք հավելյալ ջանք պետքա թափեն, օրինակ CRM-ով աշխատելու համար, լրացուցիչ ինֆորմացիա պետքա մուտքագրեն, լրացուցիչ հավելյալ, այսպես ասած, մարմնական շարժումներ իրականացնել, եւ ստեղ ինչա տեղի ունենում, իրանք 1-2 էդի չեն անում, հետո էդի կուտակվում, հա, հետո գալիս է մի հատ իրա պահ, երբ որ օրինակ մենք ասում ենք, անընդհատ ասելով սկսում ենք մենք վատամարտ լինել, մենք ենք հիասթափվում, նույն հաջորդիվ գործընկերը կամ որոշում կայացնող անձը ինքը գալիս ասում է ինչի չեք անում, մենք իրան ասում ենք, ցույց ենք տալ, ինքը ասում է դե լավ, էսի ոնց որ շրջանց ենք, ասենց ասած այդ հնարավոր մուտքային եզրագիծը սկսում ենք հնարավորինս իջացնել ներքև, արդյունքում ստանում ենք թանգանոց լուծում, Ferrari, հավաքել ենք Ferrari, բայց այդ Ferrari-ն գարաժից անում, փոշիները սրբում, էլի մցնում ենք գարաժ։ Ինչ պետք է անել, ինչ գործողություններ պետք է անել, կամ նու պատկերացնում եմ, որ այդեղ չկա ունիվերսալ լուծում, բայց ես իմ ցավը լուծելու համար, օրինակ, ինչ պետք է անել, ինչից պետք է սկսել։ Այստեղ կա երկու ֆունդամենտալ խնդիր իմ կարծիքով, եւ դա այն գաղտնիքն է, որ ես բացահայտել եմ իմ պրակտիկայի ընթացքում հասկանալով այդ գործիքը։ Հիմա ես դուք զեփտի գա։ Առաջինը, ես կներես մի հատ գաղտնիք բացեմ, հենց հիմա դեմս էս դեղին դրածագրում եմ, հա, եւ ես զուգահեռ արդեն մի քանի հատ արել եմ իմ համար նշումներ, ես միշտ անում եմ նշումներ, զուգահեռ արել եմ, ու հիմա էս գաղտնիքը ես պատրաստվում եմ գրել։ Իրականում ստեղ երկու գաղտնիք, առաջինը, որը վերաբերվում է կադրերին, թիմին, հա, այսինքն այդ թվայնացման թիմին, ինչպես անել, որ թվայնացման թիմը ինքը ուզենա, այդ աշխատող թիմը, հա, որը որ աշխատելու է այդ ասած CRM գործիքով, ինքը ուզենա, որպեսի բերվի դրվի թվային գործիք։ Առաջին հերթին ընդհանրապես պետք չէ խոսալ թվային գործիքների մասին, հա, թիմի ղեկավարը գալիս է կամ տնօրենը գալիս է, ժողովուրդ սկսում ենք նոր բիզնես պրոցեսով աշխատել, հա, բիզնես պրոցեսը գրված է, այսինքն այդ նոր բիզնես պրոցեսը գրված է ամբողջությամբ նույն թվային բիզնես պրոցեսի գործընթացով, որը որ դու ուզում ես իրականացնել, հա, այսինքն դու վերում ես սկզբից թիմին տալիս ես բիզնես պրոցեսը առանց թվային գործիքի, հա, այնեն ասում ես դու Excel ֆայլի մեջ պետք է պահես բոլոր հաճախորդների SSS տվյալները, հա, այս ամեն ինչը ինչով որ ինքը պետք է անի ծրագրի մեջ, ինքը պետք է անի Excel-ի մեջ, ու պատկերացրեք իրա գլխացավանքը ինչը որ ավելանալու է իրավունք, հա, Excel ֆայլի մեջ գրել այդ ամեն ինչը, նշել թե ինքը ինչա խոսած է հաճախորդի հետ, հա, ոնց է, չէ՞, CRM համակարգում նշվում ամեն զանգից հետո կամ ինչ-որ բան արում, այսինքն կոպիտ ասած դու բիզնես պրոցեսը փոխում ես այնպես, ինչպես որ լինելու է թվային գործիքում, առանց թվային գործիքը տալու, 3 ամիս հետո այդ նույն մարդը գալու է ասի քեզ սեփականատիրոջը կամ տնորենին, հա, ախորպես եկեք, sense մի հատ թվային գործիք եմ տեսե, անցնենք դրան, էլի անհնար է արդեն այս Excel ֆայլով աշխատել, հա, այսինքն դա գաղտնիկներից մեկն է, դու պետք է իրա համար գլխացավանք, սա գաղտնիք եմ ասում, սա լսելու են, հա, դեռ ասել են, հա, հիմա մեր գործընթացը փոխում են, հա, դու իրա համար սարքում ես գլխացավանք, որից ինքը ազատվելու համար գալու է կոմոդ ասի, որ եկեք այս թվային գործիքը դնենք, այ հետ ցտեղ են պահնա, երբ որ դու ասում ես, ըհը,
դե եկեք այս թվային գործիքը դնենք։ Ու այդ այդ արդեն ինքն է շահագրգռված լինի, որովհետև գիտի, եթե թվային գործիքը չեղավ, ինքը հետա գնալու այն հնին։ Բայց այդ կարևոր էլեմենտը շատ պահանջկոտ լինել առաջի տարբերակում, հա, այսինքն այդ Excel-ները ստուգել, մշտապես ասել, ինչի չեք գրել, ինչի չեք նշել, հա, որպեսզի դա չդառնա այս ֆորմալ բան։ Աշխատակցություն, հա, հա։ Լավ, եթե սա ենթադրենք արեցինք։ Սեպականատիրոջ երկրորդ մյուս կտորին գամ, հա, այսինքն մյուս կողմին գամ, եւ գախնիկի մյուս կտորը ասեմ։ Եթե դրվում է CRM համակարգ, հա, եւ դա դրվում է միայն աշխատողների համար, դա չի աշխատել։ Եթե բիզնեսի տնորենը կամ նույնիսկ սեփականատերը չի մտնում ամենօրյա կամ գոնե լավ շաբաթական կտրվածքով այդ CRM համակարգ եւ մոնիտորինգ անում ստատիստիկա, այդ CRM համակարգը չի աշխատելու։ Եթե աշխատակիցները գիտեն, որ տնորենը, շեֆը, հա, մտնում է այնտեղ, նայում է, թե դու ինչ ես արել շաբաթական կտրվածքով եւ ռիպորտինգ համակարգ կա CRM-ում, որը որ իրան վերում է, ասում է, տեսեք, այս աշխատակիցը մանը 100 հատ կոնտակտ արել, 100 հատ կոնտակտից մանը, հա, ասենք 10 հատ զանգ արել, 10 հատ զանգից 2 հատ վաճառք արել, իսկ դու ստատիստիկան ես նայում այդ վարոնկաների բանը։ Եթե տնորենը տեսնում է, որ համեմատություն կա, այս մեկը 5 հատ արել, մյուսը 25 հատ արել, եւ ինքը հրախուսը վերցնում, ասում է կոմերցիոն տնորենին, ի՞նչ նա խնդիր, մեր թիմում խնդիր ունենք, հա, ոնց որ թե մի հոգի 25 հատ անում, մնացած 5 հոգին ասենք 5 հատ են իրենց գործունեությունը, всё, փոխվեց թիմի մենտալիտետը, փոխվեց թիմի վարքագիծը, ամբողջությամբ ինքը դառնալու է թվային, այսինքն ինքը հենց աշխատակիցն է շահագրգռված լինելու, մտնել է ծրագրի մեջ, գրել իր ամբողջական աշխատանքը, որպեսզի այդ աշխատանքը ռիպորտի տարբերակով գնա ղեկավարին։ Հա, այսինքն երկու կտորից է բաղկացած, երկու պրոբլեմից է բաղկացած, շատ դեպքում այդ երկու պրոբլեմը միաժամանակ են արկա, դա թիմն է, որը չի ուզում փոփոխություն, եւ տնորեն, որը որ փոփոխություն է ուզում, բերում է, դնում է, բայց այդ փոփոխությունը ինքը չի օգտագործում։ Դա ինքը ներգրավված չի այս պրոցեսը։ Այո, ինքը ներգրավված չի, ինքը ասում է, ես ձեր համար լավ ինստրումենտ եմ բերել, սրանով պիտի աշխատեք արդեն, հա, ու ինքը ասում է, դա ինչի՞ չեք աշխատում հիմա, որտեվ ինքը ամիսը մի անգամ է այդտեղ մտնում կամ ընդհանրապես չի մտնում, հա, ոչ այդտեղ նայում է հետևում ռեպորտներին, ոչ էլ։ Եթե այդ երկու կտորը չկա, հա, ապա մենք չունենք թվայնացում։ Ուի նկատեմ ֆորմալ տեսանկյունից ունենք, բայց իրական կյանքում չունենք։ Նա, այսինքն մեր համար կրիտիկական կարևորա, որպեսզի այդ թվայնացման գործիքները գան օգնելու, հեշտացնելու աշխատակցի ռուտինան, այդ ժամանակ ինքը տենց բաց գրկով կդիմավորի այդ տեխնոլոգիաները, եւ երկրորդ կարևոր բանը, որ պետքա բիզնեսի օուները, սեփականատերը ինքը ներդրման process-ին, հա, ինքը լինի ներգրաված process-ին, ինքը անպայման գործիքակազմին տիրապետի, ինքը նայի, հսկի, իր ամիջական հսկողության տակ լինի։ Ես հիմա իմ համար բարձր կրկնում եմ, որովհետև ես հիմա հասկանում եմ, որ երկու դեպքում էլ մեր խնդիրները երկու դեպքում էլ արկա են, որովհետև առաջինը տնորենը ներգրաված չի, ինքը պրոստը պաֆակտու նայում է վաճառքներին ու իրան հաշվետվողականությունը տալիս է հաշվապահությունը, եւ ոչ թե մարքեթինգը կամ CRM բաժինը կամ վաճառքները, այլ իրան հաշվապահությունն է տալիս թվերը, ու օրինակ չգիտեմ, մի ամիս վատա լինում, ինքը այդ ամիս սկսում է բոլորին անկանոն հոսանքահարել, հա։ Եվ երկրորդ կտորը աշխատակիցները ինչի ներգրավված չեն, որտեղ իրանք այդ դիտարկում են որպես լրացուցիչ գործողություն, որը որ իրանք պետք է անեն, որտեղ անիմաստ են համարում ու ասում են, դե ես ժամանակ չունեմ, ես գործ եմ անում, գործս պետք է թողեմ, ընգնեմ ձեր թիթեռը կարեմ։ Այդ երկու կարևոր կտորներն է, այսի իմ համար շատ գլուչևոր ինսայթ էր, որտեղ ես երկուսում էլ բաց թողում ունեմ գործընկերների հարցում, նաև իմ հարցում, որտեղ օրինակ ասենք իմ մոտ թիմում թվում է, թե մարքեթինգ, թվային մարքեթինգի թիմը ինքը պետք է տենց ասած թվային այդ նորարարությունների կիզակետում լինի, բայց այո, ես բաց թողումներ ունեմ ու այս ոնց որ ականջիս ես աղող կանը։
դրա այդ մասով որպես լրացուցիչ էլի ցանկացած թվայնացման համակարգ պետք է ունենա reporting system-ը մեջ ներդրված management-ի համար։ Հա, այսինքն ինքը պետք է օրինակ դրված CRM-ը, հա, պետք է շապատական մենեջերը, տնօրենը կամ սեփական ատենը ստանա այդ համակարգից report։ Հա, հիմնական KPI-ների, հա, հիմնական ցուցանիշների, որոնք որ բնութագրում են այդ համակարգի արդյունավետ աշխատանքը։ Երբ որ ինքը ներգրավեց, ստացավ այդ report-ները, մի պահ հարց տվեց, տեսա ինչ հա, ինչի համար է սա օգտագործում, եւ ինքը սկսեց գիտակցել, որ հենց այդ թվերն են իր կարևոր թվերը, որ վաղը դու վաճառք ունենաս, այլ ոչ թե վաճառքը։ Հա, ոչ թե դու վաճառքը post, իրական վաճառքը դա post factum արդեն տեղի ունեցած գործողություն է։ Հա, իսկ եթե դու այդ նախնական փուլի գործընթացները չես ապահովում, ապա հետևանքը վաճառքը տեղի չի ունենում։ Այսինքն դու սկզբից գործընթացները, եթե ճիշտ մոնիտորինգ անես եւ այդ գործընթացների մեջ փոփոխություններ անես, քո վերջնարդյունքը, այսինքն վաճառքը կարող է լինել լրիվ այլ թվեր։ Հասկացա։ Շատ շնորհակալություն, իսկապես էս շատ կարևոր ինսայթեր իմ համար, որը որ կարող է գիտեի, բայց ինքը պետք էր պոլկեքի վրա դնել, էլի։ Եվ մի հատ հարցել ինովացիաների կտորից, օրինակ ինովացիաների ներդրումների համար, հա, որտեղ ինովացիան, եթե բիզնես, ասենք, գործող բիզնեսա, իր ինովացիաների ներդրումը միշտ չի, որ ասենց ասած շատ հարթ եւ հանգիստ է գնում, եւ նույն ժամանակ այդ քո ասած թվայնացման գործընթացը ինքը ինովացիաների ներդրման գործընթացը։ Ինչ ես պատկերացնում, ինչ կարելի անել այդ ինովացիաների ներդրման process-ը առավել փափուկ, սահուն, հեշտ անցկացնելու համար, ինչ հիմնական բաներ պետք է անել, էլի։ Էլի ինսայթների մակարդակով ինձ հետաքրքիր է, որտեղ օրինակ ես ինովացիաների ներդրման շատ հետաքրքիր experience ունեմ, սկսած ամենահեշտից մինչև ամենադաժանը։ Շատ դժվար հարց ես տալիս, հա, ոնց որ։ Ահա, ես գացի։ Ոնց անել։ Էհ, Բալա ջան, հա։ Առաջին հերթին, երբ որ նայում ենք կլասիկ տեսանկյունից, հա, ինովացիաների կառավարման տեսանկյունից, առաջինը, որ նշվում է, առաջինը դա leadership-ն է։ Այսինքն, եթե ինովացիա է տեղի ունենում, ապա ղեկավարությունը, լիդերները այդ կազմակերպության պետք է ամբողջությամբ ներգրաված լինեն այդ գործընթացի մեջ։ Ես նշեցի, հա, առաջին օրինակով այդ ֆինանսման։ Եթե ղեկավարությունը ինքը ներգրաված չէ, այստեղ խոսքը չի գնում, որ իրանք մտնեն այդ process-ի մեջ եւ իրանք անեն, հա, իրանք պետք է ներգրաված լինեն, հա, իրենց ֆունկցիայով, իրենց մասնով այդ ինովացիայի գործընթացի մեջ։ Այսինքն ամբողջությամբ թիմը պետք է տեսնի, որ իրենք ներգրաված են եւ իրենք շահագրգռված են դրա իրականացման մեջ։ Երկրորդը, կարևոր կոմպոնենտը, ինքը այնտ վերաբերվում է փողին։ Ինչպես follow the money, հա, ասում են, ոնց որ թե տարբեր բաներում, եթե դու ասում ես, մենք թվային ենք, մենք պետք է գնանք, մենք պետք է ներդրենք ինովացիաներ եւ քո budget line-ում ինովացիաների դիմացը գրված է $10, հա, դա չի ենթադրում, որ դու ուզում ես, որ ինովացիա ունենի քո մոտ։ Հա, այսինքն ասելով ինովացիա եւ դրա վրա պատրաստ չլինելով որոշակի ինվեստիցիա դնել, հա, գումար դնել այդ ինովացիան իրագործելու համար, դա հենց այդ խնդիրն է, որի հետ շատ դեպքերում մենք բախվում ենք, որովհետեւ անգլերեն արտահայտություն կա, հա, walk your talk, այսինքն քո խոսածածը պետք է գործողությամբ հաստատվի։ Հա, for դու ասում ես ինովացիա, պետք է նաև բյուջե ունենաս համապատասխան ինովացիաների համար։ Գնա բարիդ հետևից։ Հա, շատ։ Հա, դամ քայլիր քո ասածին համահունչ, այդպես, հա, կարելի ասել։ Դա առաջի երկրորդ ոնց որ կտորը բյուջեները։ Երրորդը, ինչպես էլ տարինակ դա կարող է թվալ, դա մետրիկաներն են։ Ինչ է նշանակում մետրիկաներ կամ KPI-ներ, նաև դրանց ասում են։ Եթե մեր թիմը, որը որ աշխատում է ինչ-որ KPI-ի իր վրա դրված, ընդհանրապես KPI-ի հասկացության մեջ իր չկա ինովացիայի կտոր,
ապա պետք չի ակնկալել, որ այդ մարդը ինովացիա անել։ Եթե մենք չենք ուզում իր վրա դնենք լրացուցիչ չափանիշ ինովացիա անելու համար, ապա մենք չենք նաև որտես արդյունք չենք կարող ակնկալել ինովացիա։ Ինչ մի հատ օրինակ բերեմ, որպեսզի բաց ինովացիան, հա, տեսեք, օրինակ, հա, Google-ը ո՞նց է ապահովում իր ինովացիաները։ Ինքը ասում է, ցանկացած աշխատակից իմ կազմակերպության մեջ իր ժամանակի 20%-ը, աշխատաժամանակի 20%-ը պետք է դնի այլ իր աշխատանքի հետ չկապված պրոյեկտի մեջ մասնակցելու։ Այսինքն, ինքը իր ժամանակի 20%-ը պետք է անցկացնի իր պաշտոնի հետ չկապված պրոցեսում, պրոդուկտի աշխատանքի վրա, գործընթացների լավացման վրա։ Հա, դա դա իր համար KPI-ը։ Ինքը իրան տարվա վերջում հարցնելու են. Իսկ դու ո՞նց ես ծախսել քո 20% ժամանակը։ Դու պետք ասես, այս պրոյեկտում եմ եղել, այս պրոյեկտում եմ եղել, այս պրոյեկտը էս ա արել, էս ա եղել պրոյեկտի արդյունքները։ Այսինքն, կոնկրետ չափանիշով դրված է, որպեսզի խրախուսվի ինովացիան թիմերում, հա, եւ թիմերի կրեատիվությունը ավելի լավ լինի, իրենք այդպիսի KPI-ն դրեն իրենց աշխատակիցների վրա։ Հիմա այստեղ բայց շատ դժվար է հասկանալ, որն է այդ KPI-ի տարբեր կազմակերպություններում։ Հա, շատ դժվար է չափել դա եւ շատ դժվար է դա իմպլեմենտացնել։ Հենց այստեղ էլ պետք են այդ թվային տրանսֆորմացիայի մասնագետները կամ ինովացիայի մասնագետները, որոնք եւ գալիս ասում են, այս KPI-ով դու կարող ես չափել ֆինանսիստի ինովատիվ լինելը կամ իրավաբանի ինովատիվ լինելը։ Ինչպես չափել, հա, սովորական աշխատակիցների ինովացիան, որ դու կապ չունես ինովատիվ, ինչ կապ ունի իրավաբանի ինովացիայի հետ, չէ՞։ Հա, բայց իրենց վրա էլ պետք է որոշակի ցուցանիշներ եւ չափանիշներ լինեն։ Հա, խոս էլ չեմ խոսում, ասենք, product-ների ստեղծող մարքեթոլոգների եւ այլնի մասին, որոնց KPI-ներում եւս պետք է այդ կոմպոնենտները լինեն։ Դա շատ բարդ կտոր է, համաձայն եմ, եւ դա պետք է իրականացնել շատ լուրջ մասնագետների ներգրավվածությամբ։ Պատրաստ եմ օգնել։ Հաջորդ կտորը անցնենք, հա, այսինքն մենք խոսեցինք մի քիչ տեխնիկական կտորի մասին, հիմա խոսենք մի քիչ մշակութային կտորի մասին։ Այսինքն ինովացիան դա ես բայց տեխնիկական կտորում հարց ունեմ, բայց արի մշակութային անցնենք, որտեվ ամբողջական պատկերը չեմ իդենտիֆիկացնում, հա, հա։ Մշակութային կտորում, հա, այսինքն տեխնիկական կտորում խոսեցինք, ինչ պետք է փոխվել, մշակութային կտորը պետք նաև այստեղ շատ կարևոր, որտեղ որ ինովացիան դա շատ մշակութային երևույթ է։ Հա։ Մշակութային փոփոխությունը անհրաժեշտ տանել թիմում։ Առաջին հերթին դա ստրատեգիական մտածողությունը եւ vision-ն է, հա, այսինքն ուր ենք մենք գնում, այս ինովացիաները ինչ են տալու ես, ինչա փոխելու ինովացիան մեր կյանքում, ինչ ենք ուզում որ փոխի մեր կյանքում։ Դա մի կտոր է։ Երկրորդը դա վերաբերվում է մարդկանց սխալվելու իրավունքին։ Մեր post-սովետական մշակույթը չի հանդուրժում ցանկացած սխալ աշխատակցի։ Եթե դու սխալ ես անում, ապա քեզ դրա համար պատժում են, քեզ դրա համար ասում են քո աշխատավարձից են քայլում, հա, այսինչ ես անում, քեզով էր ասել էտի անես, հա, եւ այն եւ այն, որ ասում են ինիցիատիվը նակազույեմը ստեղ են ասում, հա։ Ցանկացած աշխատակից, եթե ինքը աշխատում է որոշակի պրոյեկտի վրա, իր բյուջեի սահմաններում իրավունք ունի սխալվել։ Իրավունք ունի այդ բյուջեի սահմաններում, հա, գումարը կորցնել կամ այդ բյուջեի սահմաններում իրավունք ունի լուծում տալ այն խնդրին, որը որ իր համար իր արժեք դրված է։ Այս խոսքը highlight եմ անելու, առանձին դնեմ։ Ես կտորը հաստ հատկապես։ Հա, մեկ, այսինքն failure tolerance-ը սակոչվում, հա, կամ failure intolerance, հա, հակառակը դրա։ Այսինքն, երբ որ մարդը փորձում է ինովացիա անել, ինովացիան դա ինովատիվ բիզնեսների 90%-ը fail են անում 10 տարվա կտրվածքով։ Ինովացիան դա 90% fail է, 10% հաջողություն է։ Եթե մենք ստեղծում ենք նոր product, եթե մենք ստեղծում ենք նոր ինովատիվ product, շատ մեծ է հավանականությունը այդ product-ի fail-ի, բայց դա չպետք է, եթե դու բաջեցիր այդ fail-ի համար այդ աշխատակցին, հա, ինքը էլ կյանքում ինովացիա չի անի քո մոտ։ Ինքը պետք է պատրաստ լինի այդ fail-ից սովորել, հա, սովորեցինք, փայվը տարեցինք, շարունակեցինք, հա, նոր ինովացիաներ, իդեաներ մանգա։
Դա առաջին։ Երկրորդը դա էլի մշակութային կտոր է, դա հաջողությունների տոնումն է թիմային աշխատանքում եւ նաեւ failure-ների տոնումը, բայց տոնել ոչ թե ուրախանում ենք failure-ների, այլ հասկանում ենք, թե ինչն ենք սխալ արել, կողքուցած կամ պրոյեկտի թաղում ենք կազմակերպում, հա, օրինակ Google-ում Razbor Palette, հա, Google-ում իրանք իրականացնում են պրոյեկտի funeral, պրոյեկտի թաղում։ Այսինքն որ հասկանում են, որ պրոյեկտը ինքը fail-ա եղել, հա, իրանք օֆիցիալ թաղում են կազմակերպում, այն բանը մեքսիկական տոնկա չէ, մի հատ բանի, որ բոլորը հակնվում են sense բանի մահացածների տոնա կոչվում, հա, այն նմանատիպ մինի party են կազմակերպում, որիշ ոչ ժամանակ, որեմ որ խմում են անցավորի կենացը, բան, տենց ասում են լավ պրոյեկտ է, հա, բայց պետքա հրաժեշտ տանք այդ պրոյեկտին, հա։ Այսինքն ինքը այդ failure-ի դառնությունը փորձում են քաղցրացնել, որ այդ մարդիկ, ովքեր որ fail են արել, հա, իրանք իրենց loser չզգան։ Եվ ընդհակառակ իրանք նստեն պատմեն, թե իրենք ոնց են fail արել, ինչ սխալ են իրանք գործել։ Այստեղ շատ լավ մի հատ պատմություն կա ամերիկյան մի մեծ խոշոր կորպորացիաների ռեկավարներից մեկը fail-ը անում, որ 5 միլիոն դոլարանոց պրոյեկտը, հա, ասկան, կորցնում է 5 միլիոն դոլարի ներդրումը։ Եվ այդ որ տխուր դեմքով ման է գալիս, տնորենը հաջորդ շաբաթ կանչում է իր ամոթ, այն որ ինքը ասում է դիմումը ջեբս գրած, հա, գնում եմ տնորենի մոտ, որ ինձ էս աշխատանքից հանում են։ Իսկ տնորենը խոսում է նոր պրոյեկտի մասին, ասում է, այս նոր պրոյեկտը պետք է անենք, արդեն նոր ուղղվածություն, ա նոր բան, այս մարդը զարմանում է, էլ ասում է, ի՞նչ ասած, երբ որ ես գալիս էի ձեր մոտ, հա, ինձ թվում էր, որ ինձ ասելու եք, որ ես աշխատանքից ազատված եմ, էլ ինձ ազատում եք աշխատանքից, այս տնորենը ասում է, որ ես ոնց կարամ աշխատեմ մի աշխատակցի, որի կրթության վրա մենք ծախսել ենք 5 միլիոն դոլար, հա։ Այսինքն բո ֆակտու ինքը այդ նույն սխալը, որի արդյունքում կորցրել է 5 միլիոն դոլարը, հա, ինքը էլ չի գործել, այսինքն նոր բան է ինքը սովորել դրանից, հա, այս տեսանկյունից այդ սխալվելու եւ սխալը չթաքցնելու նաեւ կստացի էսեք շատ մշակութային մասը, որտեղ մեր մոտ սխալ են անում, հետո փորձում են սխալը թաղեն գետնի տակ խորը, որ ոչ մեկ չի մանա, բայց բնականաբար դա այդինելու այն շորը է։ Իմ ցավացող գետին, ցավացող գետից կպար, որտեվ այդ մասով, այո, ես խրախուսում եմ, ասում եմ, ժողովուրդ, ավելի լավա գործեք, սխալվեք, քան թե անգործություն անեք։ Դավայ։ Հատ լավ խորտամ։ Բացում ես chat, հա, ձեր թիմային Slack հա կամ չգիտեմ ինչ հա աշխատանքային հա հարթակում, որը որ կոչվում է ման այդ պակայանի, հա, օրինակ կամ ինչ որ տենց բան։ Հա։ Ոնց է, հա, բանի մոտ, տերտերների մոտ բանկա չէ, կելիայի ոնց է կոչվում։ Հա, հա։ Այնտեղ որ գալիս են ներքերի թողության համար, հա, այդ փոքր։ Ահա, ես իմացա։ Բաներում եկեղեցիներում, չէ, որ սենց նստած։ Դենց Telegram bot կա, կոչվում է, չեմ հիշում ինչ, Padre, ինքը հենց տենց bot է, ինքը հենց դրա համար է, որ անանուն մարդիկ գալիս են ու ասում են Padre, ես ինչ բանն եմ արել, ու անանուն ձևով այդ Telegram bot-ը insight-ը բերում է, օրինակ ասենք setup անողին, այսինքն դու իմանում ես, որ խնդիր կա, չես իմանում էդի որտեղից է, կարաս գուշակես, կարաս ենթադրես, որտենց շատ չբացվի էլ, միևնույն ժամանակ այդտեղ նաև այդ հարցն է լուծվում, որ գործընկերները, օրինակ ասենք մեկը մյուսին բոշկա գլորելուց վախենում են, մենք տենց փորձեցի ժամանակին անել, հետևողական չեղա, չաշխատեց, միգուցե փորձեմ վերականգնել, ես դրա անունը դրել էի փուրը տալ։ Այդ սկզբանը նենց անունը վատ էս դրել, ասում եք, կարաբել նազարը։ Ես ժոգեցի, որտեղ ես այս որ ասեցի դրաման, ես իդեան հենց տենց էր, որ ասում էի, եկեք բան անենք, փուրը տանք, ու տենց ոնց որ ասենք խնդիրները ու բացենք խնդիրները ու դրանից չվախենանք, չնեղվենք եւ այլն եւ այլն, բայց հա ժողեցի, որտեղ PR կտոր կա, այսինքն փուրը տալուց մարդիկ վախում են, ինքը տենց վատ կտոր է, դրա համար ինքը չաշխատեց, երևի ռեբրենդ անեմ, թութու թիմի ականջից հեռու։ Ոչ, փրկենք պրոյեկտը, հա, ինչ որ տենց location show, հա, փրկենք պրոյեկտը։ Այսինքն փրկարարներ են դեր գալիս, այլ ոչ թե փուրը տվողներ, էլի այդ մարքեթինգային։ Հա, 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 դա էտի կօգտագործեմ, բայց իմ իդեան հենց դրանումն էր,
որ ասում եմ ժողովուրդ եկեք բաց լինենք միմյանց նկատմամբ, որովհետև այդ դեպքում, երբ որ դու ասում ես, որովհետև սենց է, թիմի ուժեղությունը, թիմի ամենացածր օղակի չափով է, ու եթե մենք ենթադրում ենք լինել սպեցնազ, սպեցնազը ինքը ոնց է, ասում եմ, կան զորքեր եւ կա սպեցնազ, ինչն է տարբերությունը զորքերի, զորքերը իրենք կրվում են, չգիտեմ, զովում են, գնում են առաջ եւ այլն եւ այլն, սպեցնազը որ գնում է խնդիր լուծելու, ինքը դիակ չի թողում, ինքը նույնիսկ իրանց դիակները մեռնելու հաշվին հետ են բերում, հիմա մենք եթե մեր թիմում ունենք դիակ, պետք է դիակին մենք դիրություն անենք, Վատ բան եմ ասում, բայց իդյան գաղափարը այդ է, որ սպեցնազը պետքա քաշի, առաջ քաշի, ուժեղացնի, եւ եթե հասկանում ենք, որ այդ մարդը օբյեկտիվորեն չի ձգում, մենք նաեւ պետքա այդ մարդուն հանգիստ թողենք, չպետքա չարչարենք, էլի, այսինքն մեզ պետք են այդ մարդիկ, ովքեր որ պատրաստ են այդ դժվարությունների, այդ ասենց ասած պրոցեսների, որպեսզի իրանք այդ դժվարությունները հաղթարելով գնան ու դառնան ոնց որ սպեցնազ, էլի։ Միակ լավ հեղինակ խորտամ եւ մեկ եւ քեզ եւ մեջուն կտիներին, հա, կամ դիտորդներին, կա այսպեսի հասկացություն, extreme ownership, հա, իր ոնց որ հեղինակը Ջոկո Վիլկինսն է, ով որ եղել է հենց այդ քո ասած սպեցնազի բաների զինվորներից, հա, եւ ինքը այդ retirement-ից հետո, այսպես ասած, հա, որոշել է զբաղվել training-ներով հատուկ լիդերների համար, որով որ հենց ինքը սովորեցնում է, թե ոնց լինել սպեցնազ, հա, այսինքն ինչով է սպեցնազը տարբերվում մյուս զորքերի տեսակներից, այդ քո հենց ասածը, հա, extreme ownership-ը, որ ցանկացած անդամը այդ թիմի, ինքը պետք է ունենա extreme ownership, այսինքն ինքը պիտի տերը լինի իր կտորի, և ինքը միջև այդ իր կտորը, հա, իր պատասխանատվության տակ գտնվող գործողությունը չհասնի իդեալական տարբերակի, հա, ինքը պատասխանատվություն է կրում դրա համար, որովհետև իրանից կախված է թիմը։ Եթե սպեցնազում մեկը սխալվեց, հա, օրինակ չեմ, սապյորը սխալվեց, всё, ցախ թիմը վարի է գնալու, հա, կոպիտ ասած։ Ну, сапёр любой դեպքում սխալվելու իրավունք ունի, հա։ Այնպես է, հա, որ ամեն թիմի անդամ իր գործողությունը պետք է պատասխանատվության պանի և թույլ չտա, որ իր թիմակիցները հա դժվեն իր գործողությունից, հենց սա այդ կոնցեպտներից մեկն է, հա։ Իսկ էլի խոսքը վերաբերվում է նույն այս նոր արարություններին ու հատկապես KPI-ներին, այդ նոր արարությունների KPI ընդհանրապես կա այնպես ինչ որ ունիվերսալ KPI, որը որ բոլոր տիպի նոր արարություններում կարելի է track անել, որ իրան վերցնել ու բանանել, չափել, ու ամենակարևորը այդ չլինի ժամը, որովհետև ժամը որպես KPI դնելը տենց մի քիչ դժվար է, էլի։ Իրականում չկա universal KPI, որ կարող ես կիրառել, հա, այսինքն դա կարա լինի բյուջետը, օրինակ, հա, որը որ չքան գումար ես ծախս ինովացիաների վրա, հա, եւ այստեղ կարելի է, եթե դու ունես բյուջետ ծախսված ինովացիաների վրա, դու կարող ես չափել նաեւ վերջնարդյունքը, բյուջե եւ արդյունք։ Եվ որն է արդյունքը, այսինքն եթե դու բյուջեն դրել ես նոր product մշակելու համար, կամ քո բիզնեսը տանելու դեպի digital հարթակ, այսինքն վաճառքները, այստեղ դու արդյունքն ես կարող ապահովել։ Դրել ես $1000, որպեսզի դու Wildberries-ում բացես բան, հա, վաճառքի ոնց որ point, հա, վաճառքի կետ, հա, քո վաճառքի քանի տոկոսն է գնացել digital, հա, այսինքն դասական առումը ROI, ROI հաշվես, դու ունես վերջարդյունք, return on investment, ինչի վրա ես դրվել, արդյոք դու այդ փողը դրել ես մարքեթինգի վրա, ինչ արդյունք ես կարողացես ստանալ, դրել ես վաճառքի վրա, ինչ արդյունք ես կարողացես ստանալ, դրել ես CRM համակարգ դնելու վրա, հա, ինչքանով է արդյունավետությունը քո թիմի բարձրացել, հա, ինչքանով է քո վաճառքների ծավալները բարձրացել, ինչքանով է քո հաճախորդների ֆիդբեքը այն տեսանկյունից, որ իրանք սպասարկման որակը լավացել է, բարելավվել, հա, այսինքն ցանկացած բնագավառում կարելի է դա չափել քո ինվեստիցիայի ուղղվածությամբ, փող արդյունք։ Հասկացա։
Եվ երկրորդ էլի ինվեստիցիաների հետ կապված վերաբերվում էր մշակութային կտորին, նույն օրինակ մշակութային կտորի օրինակ սենց ասած այդ չհաջողվելու մշակույթի սենց խրախուսմանը։ Ես էլի կոնկրետ օրինակով բերեմ, ես օրինակ խրախուսում եմ, ասում եմ, ժողովուրդ, տեսեք, պետք է ինչ-որ մի բան անել, որովհետև ցանկացած դեպքում գործելու արդյունքում մենք ունենք երկու տարբերակ։ Առաջինը կամ այդ նորարարությունը կամ այդ ձեր որոշումների կայացումը ինքը պսակվելու է հաջողությամբ եւ մենք հաղթենք, կամ մենք ունենալու ենք թանգանոց դաս այդ բանի կոբերած օրինակի մասով։ Բայց մի հատ շատ կարևոր կտոր կա, խոսքը վերաբերվում է նրան, որ հատկապես սենց ասած մեծ անցունակություն ունեցող թիմերում, երբ որ օրինակ ասենք, չգիտեմ, մարքեթինգի թիմը, վաճառքի թիմը, որտեղ որ աշխատակիցների միջին աշխատանքային կյանքի ցիկլը, հա, հոսունությունը բարձր, օրինակ միջինը մի տարի է, ու մի քիչ ավել, մի քիչ պակաս, ու 9-ից 11 ամիս, սենց կոնկրետ ես իմ մասով ասեմ, 9-ից 11 ամիս է, եւ ինչ հատ տեղի ունենում, եկավ ինչ-որ մեկը եկավ այդ պրոցեսը, նու նախ մշակույթային մինչև այդ մարդը կարողանում է ադապտացվել այդ մշակույթին, ինքը 2-3-4 ամիս նաև տևում է։ Երկրորդը, ինչ գործիք կարելի է օգտագործել այդ մշակույթային ֆեյլերը ինստիտուցիոնալ կերպով պահպանելու համար, որովհետև ամեն մարդ գա ու ամեն եկացողի հետևից նույն սխալը կրկնելը մի տեսակ նաև այն թույլատրելի է թիմի մակարդակում։ Ինչ կարելի է անել այդ պրոցեսները, էլի սենց զուտ իմ ցավն եմ ուզում դարմանանեմ։ Իրականում ինքը այդ դա կոչվում է institutional memory, հա, և դրա ստեղծելու մի պահպանելու միակ ճանապարհը ստեղծելն է library-ներ, հա, այսինքն դու ունես պրոյեկտների library-ներ, հա, ամեն պրոյեկտի մասով, հա, այնտեղ պահվում է ամբողջ պատմությունը, թե ինչա ինչ գործընթացներով անցնա, ինչ բան անցնա, բայց հորդը ցույց է տալիս, որ դա շատ քիչ է օգնում, ու եթե նամանավանդ այդքան քիչ է, հա, turnover-ը, այդքան արագ է turnover-ը աշխատակիցների, ժամանակը մտնել, փորփրել, գտնել այդտեղ շատ դժվար է, բայց այստեղ էլ նոր տեխնոլոգիաները գալիս են օգնության։ Ինչ է արել օրինակ նույն McKinsey-ին, պատկերացրա McKinsey-ին, հա, 50-60 տարվա պատմություն ունեցող խորհրդատվական կազմակերպություն, ով որ խորհուրդներ ա տվե աշխարհի top կամպանիաներին եւ պատկերացրա ինչ institutional memory-ա ինքը մտակել։ Նույնիսկ այս դեպքում իրանք խնդիր ունեն այդ institutional memory-ին պահելու եւ այդտեղից սովորելու։ Ինչ են արել իրենք։ Իրենք խոսել են եւ պայմանավորվել են OpenAI-ի հետ, որ իրենց library-ի վրա ստեղծելու են library-ն դառնում է ուսուցման որպես գրադարան AI-ի համար։ Որը որ աշխատելու է հենց իրենց կազմակերպության ներսում, ոչ թե բոլորի համար, հա։ Այսինքն իրենք ներդրել են AI, որը որ այդ library-ները հետազոտել է, սովորել է, ամբողջությամբ կարդացել է, ասենք, հա, վերջին 60 տարվա ընթացքում top 100 կամպանիաների case-երով, ամեն ինչով եւ այլն։ Եվ աշխատակից արդեն կարողանում է շփվել այդ GPT-ի հետ։ Այսինքն հարցեր տալով իրեն, օրինակ, sense խնդրի ենք հանդիպե, արդյոք մենք մեր library-ում ունենք նմանատիպ case, որտեղ որ SSSS risk-երն են, SSSS problem-ն են եղել։ Ինքը վերում է այդ library-ից այդ գիտելիքը, հա, արդեն համակարգված, պատրաստի տեսքով, լինկերով, թե որտեղ գնաս, դրա մասին կարդաս։ Հա, հա։ Այսինքն դա օրինակներից մեկն է, եթե դու իսկ ստեղ կարելի է image-ից ուղակի պրոստը վճարովի ChatGPT-ին օգտագործել, հա, փորձել կերակրել այդ ChatGPT-ին քո case-երը, քո բաները, քո պատմությունները, կամ ավելի հեշտ տարբերակով ասեմ, վերցնում եք Microsoft-ի ա 365 ինստրումենտը, վճարովի տարբերակը corporate edition-ը, որը որ հնարավորություն է տալիս Copilot-ը, նույն OpenAI-ի ChatGPT-ին, Copilot-ի տեսքով run անել ձեր կորպորատիվ փաստաթղթերի cloud-ների մեջ։ Հա, այսինքն դու ինչ-որ cloud-ում OneDrive-ում ունես գցած քո բոլոր case-երը, քո բոլոր project-ների,
իրեն թույլ ես տալիս ներքին կարգով ոչ կազմակերպությանից դուրս access-անի այդ data-ին եւ սովորի այդ data-ից, հա, քո կազմակերպության մասին, քո կազմակերպության case-երը։ Հետո արդեն դու chat-ի միջոցով շփվում ես։ Այդ մի քիչ բարդ բան եմ ասում, բայց ինքը advanced instrument-ն է։ Հա, ես ասեմ, այդտեղ բարդի կտորը ի՞նչն է, բարդի կտորը իմ կարծիքով այդ նեգատիվ փորձի թվայնացումն է, ու սենց հիմա նոր մի հատ հետաքրքիր իդեա առաջացավ, որտեղ ի՞նչ է լինում, օրինակ ասենք, չգիտեմ, ինչ որ մի բան ենք անում, ինքը չի հաջողվում, չի ստացվում, իր մասին տենց խոսում ենք ընթացիկ ստենդափի ժամանակ, անցնում գնում է, բայց մենք էլի եթե թվայնացնենք, իրան սարքենք case, ու այդ case-ը որպես նեգատիվ case ունենանք, նու նեգատիվ case-ը case, որի արդյունքը եղել, հա, այո, եւ այդ lessons learned case-ը մենք ավելացնենք ինչ-որ միտեղ բազայում, իրան գոնե առնվազն basic մակարդակում իրան թեգեր ունենանք, օրինակ ինչի մասն է, ասեմ, մեր մասնա digital-ի մասն, email marketing-ի մասն է, որ այսինքն այն թիմակիցը, ով որ պետքա, ես հիմա համել բարձրաձայն մտածում եմ, էլի իմ journey map-ը, ճանապարհային քարտեզ ինչ պետք է անեմ։ Եթե պետք է օրինակ ասենք email marketing անի, ինքը օրինակ email marketing tag-ով չստացված case-երը հանի, մոտավոր կարճ description-ները կարթա հասկանա դի որքանով է իրան վերաբերելի, եւ եթե իրան վերաբերելի է լինելու, ինքը օրինակ խորանա ու այդ նույն սխալը չկրկնի։ Հա, ես հասկացա ինչ պետք է, որտեղ շատ ճիշտ ես ասում, Արտակ ջան, օրինակ նույն համաշխարհային բանկին, այ համաշխարհային բանկում ես երկար տարիներ աշխատել, էքսպերիենսը որն է, որ ցանկացած պրոյեկտ ինչպիսի ավարտել, որ դա ունենա, հա, ինքը ունենում է project implementation report, որտեղ որ մեծ էական սեկցիա է, հա, lessons learned եւ բացասական եւ դրական lesson-ները, հա, եթե մենք project implementation report ենք սարքում, ապա մենք սարքում ենք թե project-ը ինչ փուլերով անց է, հա, ինչ etap-ներով անց է, ինչ խնդիր ա ունեցա եւ ինչ ենք մենք սովորել project-ից։ Ուստի հետաքրքիր կտոր կա, որ այդ project implementation report-ը սովորաբար անում է ոչ թիմը, որը որ այդ project-ը արել է։ Հա, այսինքն տարբեր է մոտեցում։ Հենց թիմն էլ է ինք report գրում։ Մի հատ է գալիս է դսի մարդը, report-ը նայում է, տեսնում է համապատասխանում է իրականությանը, թե չէ, հա։ Այսինքն lessons learned-ը ինքը կարող անի թիմը, հա, մեծ կազմակերպության բան եմ ասում իհարկե, փոքր կազմակերպությունը դա կարող է տնորեն ընդհանրը լինի, հա, այն մարդը, ով որ այդ report-ը կարդալու է, այդ feedback-ը, հա, բայց այստեղ շատ ճիշտ բան ես ասում, որ գոնե մի agent-ով, հա, պրոյեկտի lessons learned լինի, հա, կազմակերպությունով, որպեսզի հասկանանք հիմնական սխալները եւ հիմնական արդյունքները, ինչը հաջող ա եղել, ինքը ինչը հաջող չի եղել։ Հա, այստեղ տենց ոնց որ բաներ է, իդեաներ է գալիս, ես ասեմ իրականում այդ նույն մասով մի հատ ես ունեմ առանձին educational կտոր եմ սարքել, internal educational platform եմ սարքել, որտեղ որ սկսած մեր ընկերության mission-ից, vision-ից, այն կարևոր արժեքային համակարգերից, գործիքակազմից, platform-ից, գործընկերների հետ հարաբերություններից, մտածողություն, օրինակ իմ լեզվամտածողությունում չկա client հասկացությունը, կա գործընկեր հասկացությունը, որտեվ մարքեթինգը ինքը ըստ էության ծառայություն է, եւ ծառայությունն է նրա մասին, որ իմ գործընկերոջ հաճախորդներին ներգրավելու համար են կամ, եւ եթե ես իմ գործընկերոջը դիտարկեմ որպես client, ես կսկսեմ ծառայություն ծախել իմ գործընկերոջ վրա եւ ոչ թե կենտրոնանալ գործընկերոջ հաջողության վրա, կենտրոնանում իմ հաջողության վրա։ Ու այդ տեսանկյունից հենց յուրօրինակ երանկյունի հատ տրիուգոլնիկա, որի ամեն ծայրում մեկը ես եմ, մեկը գործընկերս է, մեկը գործընկերոջ հաճախորդներն է, ու իրանք հավասարազոր երանկյունի է, ու բոլոր կապերը ամուր է, կոշտ է, ու այդ տեսանկյունից ընդհանուր մինչև լեզվամտածողությունը ես չունեմ, ասում եմ, մեր մոտ բացառվում է client հասկացությունը, չունենք, ֆիզիկապես չունենք, ու այդի արդեն մոտ 6-8 ամիս է։ Զուգահեռ օրինակ մենք, ասենց ասած, այդ
ներքին ակադեմիայում զուգահեռ օրինակ մեր task management-ի ասանայի աշխատելու framework-երը, որը ինչի համար է, կամած օրինակ ավելացնում ենք, դապուստիմ ասանայի կալենդարով աշխատելը, kanban board-ով աշխատելը, պրոստը task list-ով աշխատելը, այսինքն որ դեպքում ոնց պետք է աշխատենք, task-ի բացելը, փակելը, հստակ ռեգլամենտի ռվնի սարքել եմ, դրել եմ։ Իմ ամենամեծ խնդիրներից մեկը իրականում այդ իմպլեմենտացիայի կտորնա, որով որ լրացուցիչ, որտեվ դե փոքր agency ենք, 10 հոկանոց, 12 հոկանոց, ու ըստ էության աշխատանքն էլ, ծավալներն էլ շատ է, մտածելու աշխատանքը շատ է, հետևաբար այդ կտորում մեզ ոնց որ իմպլեմենտացիայի եւ տեխնիկական ռեսուրսների վերահսկելու շատ գործիքա կազմում չի մնում, շատ ժամանակ չի մնում, ու ոնց որ մենք գերադասում ենք այդ քո ասած բաժարը հանգցնել, քան գնալ տեխնոլոգիաների դեպքում, բայց ես հասկացա, որ այդտեղ զուտ պետքա պրոստը ավելացնել ժամանակ կամ աշխատանքների տեղաբաշխումը նենց անել, որ դրան պրոստը ժամանակ հատկացնենք կամ պրոստը դրան ռեսուրս հատկացնենք, այդի կլինի փող, կլինի մարդ, կլինի ժամանակ, կապ չունի։ Այսինքն, եթե դրան հատկացնենք ու այդ մարդուց կամ այդ ռեսուրսից արդեն ակնկալենք ֆիդբեք, եթե այդ ստրատեգիական մտածողության, ստրատեգիական ներդրում կլինի հենց ապագայի վրա, որի արդյունքում որ արդեն եւ product-ը մեր տված ծառայությունները կլինեն որակապես այլ մակարդակի եւ process-ը։ 5 տարի հետո դու կարաս բալից աշխատես էլի արդեն այդ project-ի վրա։ Ես հենց այդ էի սամափանում էլի, ոնց որ այս process-ները իրականում ոնց որ օգտվելով առիթից, ես կուզեմ, որ մի օր քեզ հրավիրեմ մեր մոտ գաս եւ այդ ամեն ինչը ասենց ցույց տամ։ Մեծ հաճույքով, Արտակ ջան։ Հա, որտեվ ինձ համար այդ ասենց ասած կողքից կարծիքը նույնպես կարևոր է, որտեվ կարող է ինչ-որ բաներ կան, որոնք որ ես հաստատ չեմ տեսնում ու միանշանակ տենց է, և թիմում չենք տեսնում, և էլի ում հետ որ աշխատում ենք, ինչ գործ ընկերներ որ ներգրաված են, կարող է իրանք էլ չեն տեսնում, դրա համար միշտ ցենց կողքից advice-ը, կողքից կարծիքը, կողքից նայելը, հատկապես այն մարդու, որ հենց այդ փորձառության մեջ է, այդ քրիտիկական կարևոր է։ Ասենց ինչպես միշտ էս իմ բանի թոքերի ամենավերջին շատ է դուր գալիս, որովհետև ոնց որ սկսում է թեման եռալ, բայց ես ոնց որ մի քիչ ուտրիռվեցանելով, մի քիչ մեծացնելով, խոշորացնելով process-ը, ուզում եմ եւս մի կարևոր հարցի մասին խոսալ, որը որ իմ կարծիքով այսօր շատ ակտուալ է այս թվային տրանսֆորմացիաների համատեքստում, որքանով է կարևոր այս թվային տրանսֆորմացիաների process-ների կազմակերպման մեջ նաև ոլորտի պատրաստ լինելը, որովհետև դες օրինակ շատ պարզ ու հասարակ օրինակ բերեմ, հա, նույն այս Zoom room-ը ես իրան սկսել եմ 2020 թվականին, որպես ցենց այն ժամանակ podcast-ն էլ դաժե չգիտեինք ինչա, ցենց դու ես գիտեի իրականում, բայց ես հետո ցենց ինչ որ ժամանակ եկավ, նու իրական ինչ որ ժամանակը պատերազմը դադարեցրեց, բայց շատ հստակ ես հետո ոնց որ դրան need-ը, կարիքը եւ այդ առաջ տալու բանը, process-ը չունեցա, բայց հիմա ես հասկանում եմ, որ ես ունեմ այդ մարդկանց հետ խոսալու, մարդկանցից այդ ինֆորմացիան վերցնելու ամենակարևորը նաեւ որոշակի առաքելություն այդ ամեն ինչը ռետրանսլացիա անելու, հա, ու այդ կոմպոնենտով ես ուզում եմ, որ դու կիսվես նաեւ քո փորձառությամբ behind the brand-ի մասին, ոնց ինքը եկա, ոնց ծնվեց, որովհետև ըստ էության, այո, ինքը ես մոտարապես զգում եմ ինչի մասին է, բայց ես կուզեմ, որ դու իզ պերվիխ ուստ, ասենց ասած, ասես ինքը ոնց եկա, ոնց ծնվեց այդ գաղափարը, ոնց առաջացավ, եւ էլ ինչ պետք է սպասենք behind the brand-ից, էլի, որպես podcast։ Իրականում behind the brand գաղափարը ինքը ստացվել է
միջազգային փորձի ուսումնասիրության եւ դրա ներկայացման արդյունքում, հա, այսինքն եթե նայում ենք իմ սոցիալական, հա, կայքի Instagram-ի կամ Facebook-ի պատմությունը, կտեսնենք, որ սկզբնական պերիոդում behind the brand-ը դա հայտնի բրենդերի հաջողության գաղտնիքների մասին է եղել։ Գաղտնիքներ, հա։ Իդեպի մոտ C-first test դրած։ Ես կո բոլոր հրապարակումները ամենաառաջիններից եմ որ տեսնում։ Դա պետքա սրտիկ դնելու արագությամբ զգաս, էլի։ Զգում եմ։ Եվ հետագայում գաղափար առաջացավ, հա, որտեվ շատ էին գրում նաև, հա, իմ հետևորդները, որ հայկական օրինակներ ներկայացրեք, հայկական բրենդերի մասին խոսեք։ Ես սկսեցի հայկական բրենդերի մասին խոսել, բայց հասկացա, որ այստեղ ես կարող եմ շատ սահմանափակ բան խոսել, որովհետև այդ քեյսերը հայկական բրենդերը իրենք պոպուլարիզացված չեն։ Այսինքն չկա գրականություն կամ չկա ինչ-որ հոդվածներ, որոնք որ կպատմեն այդ բրենդերի եւ այդ հիմնադիրների կամ բիզնեսների հաջողության մասին, գաղտնիքների մասին, թե ինչու են իրենք հաջող են։ Ուստեղ մոտեցում առաջացավ, որ եթե մենք կարող ենք հենց խոսել այդ բիզնեսի հիմնադիրների հետ, հա, այսինքն ստեղծել behind the brand Armenian chapter, հայկական, հա, այսպես ասած, գլուխը այդ հաջողության պատմությունների, եւ հենց այդտեղից եկավ միտքը, որ մենք պետք է գրենք հայկական բիզնեսի հաջողությունների գլուխը այդ հաջողությունների գրքի մեջ։ Եվ այդ տեսանկյունից հենց սկսեցի ես զրուցել Հայաստանում բավականին ճանաչում ունեցող հաջողակ, հա, բիզնեսների, բրենդերի պատմությունների մասին եւ հենց դա քննարկել հենց պատմությունների այդ ստեղծողների, հիմնադիրների հետ։ Դա հենց գաղափարն էր, որպեսզի կարողանանք մենք պոպուլարիզացնել մեր բրենդերի հաջողությունը, որովհետեւ ես նաեւ գիտես, երեխաների կրթությամբ եմ զբաղվում, հա, կա այսպեսի նախագիծ, հա, Vizi երեխաների բիզնես ակում, եւ այստեղ տեսնում եմ, որ մեր երիտասարդությունը տեղյակ չէ հայկական բիզնեսների ոչ միայն հաջողություններից, այլ շատ դեպքում նաեւ գոյությունից, եւ իրեն գիտեն Amazon-ի մասին, իրեն գիտեն Bezos-ի մասին, Google-ի մասին, ինչ հաջողություններ են իրենք ունեցել, ինչի, որովհետև դա պոպուլարիզացվում է, եւ դու YouTube-ում կարող ես գտնել, չգիտեմ, Amazon-ի պատմությունը կամ չգիտեմ, Google-ի նաձերների պատմությունը։ Եվ զգում եմ, որ չկա նմանատիպ հայկական կոնտենտ, հա, որը որ ամբողջական միտեղ հավաքի, հա, այդ հաջողությունների պատմությունը։ Եվ որոշեցի, ասում չկա, մեկը չի ֆայմում ստեղծի, ասի լավ, մեկ, որ ասում մեկը չի ֆայմում, դու ինչի՞ չես ստեղծում, էլի, այսպես ասած։ Որոշեցի, որ ես ինձ վրա վերցնեմ այդ պատասխանատվությունը եւ ստեղծեմ նմանատիպ։ Դե միշնչով նայվում, հա, միշնչով։ Ես բաց չեմ թողել, արդեն 6-րդ հաղորդումն է, ոչ մեկ բաց չեմ թողել։ Երեք 7-րդն է դուսեկը, բանի Crispy Arto-ի հետ։ Arto-ի հետ։ Արտո, հա, 7-րդ, այո, հենց Արտոին էլ նայեցի։ Մի հետաքրքիր ինսայթ էլ ասեմ, եթե հետաքրքիր է ու կարա օգնի, ուրեմն ես նայում եմ, նո, YouTube-ով էլ նայում եմ հիմնականում 1.5 արագությամբ։ 1.5 արագությամբ։ Բայց մի հատ շատ կարևոր բան կա։ Ուրեմն ես ամեն հաղորդում նայում եմ 2-ից 3 անգամ։ Ուրեմն 1.5 արագությամբ նայելուց հետո ոնց որ առաջի անգամ ես ըմբռնում եմ ընդհանուր սինոպսիսը, ինչի մասին է խոսվելու։ Հետո երբ արդեն ես ծանոթ եմ լինում թեմային, իրան միացնում եմ նորմալ արագությամբ երկրորդ անգամ, եւ այդ ժամանակ սկսում եմ լսել նաեւ էմոցիոնալ կողմը, այսինքն օրինակ այդ ասելուց դապոսիմ դու ինչ ձայնային երանգով ասենցիր, ինչ ինտոնացիայով ասեցիր, ինչ կարելի էր, ինչ կոնտեքստ կար այդ ասածիդ մեջ, եւ ամենակարևորը բովանդակային մասով եմ սկսում խորանալ, այսինքն օրինակ չգիտեմ, եթե թվեր ասեց, եթե ինչ որ գիրք ասեց, եթե ինչ որ բան ասեց, օրինակ extreme ownership, հիմա ես օրինակ Google-ելու եմ, հասկանամ այդ ինչ գիրքա, կարդամ, որտեվ իմ համար է այդ Joko Wilkinson, հա,
Wilkins. Կարող ունես սխալ եմ ասում Wilkins-ը թե Wilkins-ը, Wilkins extreme ownership գրես։ Okay, extreme ownership, ի նկատի ունեմ, sense առաջի անգամ ես պրոստը թեմայի մեջ եմ մտնում, երկրորդ, երրորդ անգամ սկսում եմ դետալների վրա խորանալ։ Ու տենց նախ ֆանտաստիկ տպավորվում է, երկրորդը ափսոս չի այդ ժամանակ, որովհետև ես միշտ լսում եմ, ասում եմ, բայց այդ ժամանակ ափսոսը արագ լսի, հիմնականը լսի ֆյուանսի, բայց ըստեղ իմ համար կրիտիկական է, որ արդեն ինչ որ մեկը իմ համար ջանքա թափել ու այդ կոնտենտը ստեղծել է, ես էլ լրացուցիչ կարիք չունեմ ինքս գնամ փորփրեմ բզբզեմ, ես արդեն միանգամից այդ կոնտենտին կպնում եմ եւ ստանում եմ այն ինֆորմացիան, որը որ ինձ պետք է եւ դա օգտագործում եմ իմ աշխատանքային գործունեության մեջ։ Եվ երրորդ կարևոր բանը, որը որ էլ ինձ համար շատ կարևոր է, ես հիմա նոր եմ սկսել հասկանալ, ասենք, չգիտեմ, հոգեբանների հետ աշխատանքի արդյունքում իրականում էմոցիաները ֆանտաստիկ կարևոր են մեր կյանքում, մենք չենք հասկանում, արագացնում ենք, սկիփ ենք անում, բայց երբ որ մարդու կոմունիկացիան սկսում ես էմոցիոնալ տեսանկյունից լսել, նոր դու հասկանում ես, թե այդ մարդը որքան է ներառված այդ պրոցեսին, որովհետև դու լսում ես օրինակ ինչ որ մեկի խոսքը, դու հասկանում ես ամենահասարակ ամերիկայի բաները, տեխնացուներ, հա, պրեզենտի տեխնացուների դեբատը լսելուց, իրանց էմոցիաներից, իրանց խոսալուց, իրանց տոնից դու հասկանում ես այդ մարդու ներգրավվածությունը, այդ մարդկանց ներգրավվածությունը պրոցեսներին, ու երբ որ խոսալու ընթացքում, խոսքի ընթացքում դու հասկանում ես այդ մարդու էմոցիան, դու արդեն հասկանում ես այդ նույն բանը, extreme ownership-ը, որքան է այդ մարդը քաշում իր վրա այդ ադյալը, եւ ինչքան էմոցիոնալ է, այնքան մարդը սկսում է ավելի շատ հավատալ, երբ որ մարդը ասենց նույն ձևով, դեմքով նույն ձևով խոսում է, այդ օքեյ է։ Դες օրինակ հասարակ բան, քո կոմունիկացիան, դու հանգիստ, ցենց մեղմ տոնով խոսում ես, բայց խոսքի ընթացքում ես այդ դրան ցենց շատ ուշադրություն եմ դարձնում, ընթացքում մեկ-մեկ ցենց քո աչքերը լայնանում է, բիբդ լայնանում է, սկսում ես այդ ինչա նշան, նշանակում է, որ այո, էս այն թեման է, որի մասին որ ես խոսում եմ, էսի այդ IT-ն extreme ownership-ն է, դա որ վերցրել ես, claim ես արել, վերցրել ես, էլի դրա համար այդ իմ սեփական ինսայթն է, օրինակ ասենք ոդքասթներ նայելուց ու չգիտեմ ես շատ շատ հետաքրքիր ինսայթ է, իրականում չէ, ես շատ հետաքրքիր ինսայթ է, ուշադրություն կդարձնեմ այդ կտորի վրա, կստացի կարելի է դա բանանել, օգտագործել, հա, ավելի բանանելու համար, էմոցիոնալ կապ ստեղծելու համար, շատ ճիշտ բան ես ասում։ Հա, չէ, շատ շատ ասում եմ, ինձ բանալ կլինի ասել դուրա գալիս են ինչ որ անում ես, բայց միևնույն ժամանակ հասկանում եմ, որ դա պետական կտոր է, ու այդ քո ասած տարբերակով, եթե չկա ինչ որ մեկը, վերցրել ես քո այդ ownership-ը, քաշել ես քո վրա, տանում ես առաջ, որը որ շատ լավ է, ու ոլորտային առումով ինքը բավականաչափ sense ասած կրավորական գործունեություն ունի, էլի դրա համար ես նաև մեզովոր որ կնայի անպայման հղումն էլ կդնեմ, անպայման այդ պետք է նայել, ես սա խոհել եմ վերջում, հա, այն որ ասում Ալա Վերդի, հա, որ ես էլ քեզ հավիտեմ ոդկասթին, հա, որպես մարքեթինգային կազմակերպության հիմնադիր եւ առաջնորդ, հա, նաև շատ հետաքրքիր կլինի քո բիզնեսի պատմությունը լսել, հա, այն հիմնակ ստեղծման պատմությունը, խնդիրները, որի հետ վաճառվում եմ, այսպես որ ես էլ քեզ եմ հրավիրում իմ ոդկասթին։ Մեծ հաճույքով, էս իդեպ ասենք, որ էս դաժե չենք էլ պայմանավորվել, չենք էլ խոսացել, էս լրիվ անկեղծ է, լրիվ անկեղծ, այո։ Մեծ հաճույքով, Էդգար ջան, ես իրականում մեծ ենթուզիազմով հիմա արդեն ոնց որ ներգրավում եմ, մտնում եմ թեմայի մեջ, ու մեծ հաճույքով կխոսանք, կհարմարացնենք, կհանդիպենք,
Այնց որ քեզ շատ շնորհակալ եմ քուարած առաջինը քուարած աշխատանքի համար, երկրորդին ժամանակի որով հատկացրեցիր հյուր գալու, երրորդը հրավերի համար, որի մասով որ հետո արդեն կխոսանք, եւ չորրորդը ուղղակի մեր երկրում ստեղծագործելու արարելու նոր բան ստեղծելու համար։ Քեզ շնորհակալություն Արտակ ջան ինձ հրավիրելու համար։ Սա հաջողություն, կհանդիպենք։